Սյունիք հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է սկսում Լուրերի լատվականը, բարև ձեզ։ Հուլիսի 17-ին ժամը 00:05-ից 1:40-ն ընկած ժամանակահատվածում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները հրաձգային զենքերից կրակ են բացել Սոտքի և Ներքին Հանդի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ, այս մասին տեղեկացնում է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը։ Բացեք կյանքի ճանապարհը, վերադարձրեք արցախցի երեխաների իրավունքները։ Երևանում ՄԱԿ-ի գրասենյակին, նաև Ռուսաստանի Դաշնության դեսպանության շենքի առջև բողոքի ակցիա իրականացվել, որին մասնակցել են նաև արցախցի փոքրիկները, որոնք եկել էին հնչեցնելու իրենց պահանջները։ Բողոքի ակցիայի մասնակիցները միջազգային հանրությանը հորդորում են կոչերից անցնել գործուն քայլերի։ Շատերը բաժանված են իրենց հարազատներից և քնում արթնանում են կիսասոված։ Իմ հասակակիցների ձայնը գալիս է շատ հեռվից և Լաչինի անցակետը չի թողնում, որ նրանց ձայնը լսի մեծ աշխարհը։ Բացեք կյանքի ճանապարհը, վերադարձրեք Արցախի երեխաների իրավունքները։ Բացեք կյանքի ճանապարհը, վերադարձրեք Արցախի երեխաների իրավունքները։ Հադրութից և Արցախի մյուս շրջաններից Հայաստան եկած այս փոքրիկները, որոնք արդեն 7 ամսից ավելի է կտրված են իրենց ընտանիքներից ու հարազատներից, հավաքվել են ՄԱԿ-ի Հայաստանյան գրասենյակի դիմաց բողոքի ձայն բարձրացնելու և պահանջատեր լինելու իրենց իրավունքներին։ Արցախը եղել է կա ու պիտի լինի հայկական, և մենք ամեն մեկս, հայերս, պետք է պահանջատեր լինենք մեր հայրենիքին։ Ավելի քան կես տարի է, ինչ Արցախը շրջափակման մեջ է, 120 000 հայեր հայտնվել են կենսական ծանր պայմաններում, զրկված լինելով սնունդից, գազից, էլեկտրաէներգիայից։ Բողոքի ակցիայի մասնակիցները նշում են, որ պահ նոր հասական է և ճակատագրական։ Պետք է կանգնել Արցախի մեր հայրենակիցների կողքին։ Նրանք հորդորում են միասին տեր կանգնել և պայքարել Արցախը փրկելու, հայկական պահելու համար։ Ակցիայի մասնակիցները հիշեցրին, ՄԱԿ-ը նպատակադրվել է նվազեցնել մանկական մահացության թիվը։ Մինչդեռ Արցախում շրջափակման պատճառով մահանում են հացի հետևից գնացող միայնակ մոր երեխաները, ում են պետք պլակատային կարգախոսները։ Շրջափակված Արցախի անունից կոչ են անում միջազգային կառույցներին, ՄԱԿ-ի անդամ պետություններին, հայտարարություններից հորդորներից զատ գործնական քայլերով կանխել Արցախում Ադրբեջանի կողմից իրականացվող էթնիկ զտման և ցեղասպան քաղաքականությունը, իրավական պատժամիջոցներով գործի դնել ՀԱԿ-ի տարանի որոշումները, ասում են ակցիայի մասնակիցները։ Ում մոտ թողնել երեխաներին, երբ մարդիկ համատարած աշխատանքի կորստից ծանրացած սովի չմատնվելու համար կտրում անցնում են կիլոմետրեր։ 2020 թվականին Ադրբեջանի սանձազերծած պատերազմի հետևանքով բռնի տեղահանված և փախստական դարձած անձանց մի մասը այժմ ապաստանել է Հայաստանի Հանրապետությունում, մյուսներն Արցախում են շրջափակման մեջ, նրանցից և ոչ մեկը չի պատկերացնում իր ապագան բռնապետական, ռասիստական Ադրբեջանում, որտեղ հայերն ատելության թիրախ են։ Ակցիայի մասնակիցները նշում են, որ միջազգային հանրությունը որևէ կերպ չի սաստում Ադրբեջանին և շոշափելի քայլեր չի ձեռնարկում Ադրբեջանի ռազմական իշխանությանը կանգնեցնելու ուղղությամբ։ Այստեղ ՅՈՒՆԻՍԵՖ կա, երեխաների պաշտպանության, այսպես emergency, շտաբ օգնության հիմնադրամ կա։ Բա ուր եք, այդ 30 000-ը երեխա չի։ Մենք պահանջում ենք, որ ՅՈՒՆԻՍԵՖ-ը անմիջապես սկսի աշխատել երեխաների հարցով, որոնք որ գտնվում են այսպես ասած շրջափակման մեջ։ Դա շրջափակում չէ, դա ցեղասպանական մեթոդ է։ Արցախը 3 տասնամյա կայացել է ժողովրդավարական երկրների մոդելներին բնորոշ պետական ինստիտուտներով՝ դրոշ, զինանշան, օրհներգ, պետական խորհրդանիշներ, որ սերունդների կոչեց պայքարի, հայտարարեցին ներկաները։ Բացեք կյանքի ճանապարհը, բացեք կյանքի ճանապարհը, Լաչինով Հայաստանի հետ կապի խզումը հայերին Արցախից դուրս մղելու մեթոդներից է։ Ադրբեջանն անշուշտ ուզում է հայերից դատարկված Արցախ, և եթե հայերն իրենց կամքով չհեռանան, որևէ կասկած չկա, որ Ադրբեջանն այդ հարցը կփորձի լուծել ռազմական ճանապարհով, անելանելի պայմաններ ստեղծելով արցախցիների համար, ինչն այսօր անում է՝ կրակելով դաշտում աշխատող հայերի վրա, ասում է Մարիամ Ավաքյանն ու հավելում. ակնհայտ է, որ Ադրբեջանը նոր պատերազմ է ցանկանում հրահրել։ ՄԱԿ-ը չպետք է մոռանա, որ ինքը իրավահաջորդ է ազգերի լիգայի, որը չի ճանաչել Արցախը Ադրբեջանի մաս։ ՄԱԿ-ը պետք է տիրություն անի իր բազում կոնվենցիաներին, որոնցով արսյոր Արցախի Հանրապետությունը
de facto եւ de jure կայացած հանրապետությունը։ Հանուն Արցախի բողոքի ակցիան շարունակվեց Ռուսաստանի Դաշնության դեսպանատան մոտ, որտեղ էլ ակցիայի մասնակիցները դիմեցին Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինին, կոչ անելով տեր կանգնել ստանցնած պարտավորություններին եւ բացել Լաչինի միջանցքը։ Հանքագործի եւ մետալուրգի օրը Քաջրանում նշվեց մեծ շուքով։ Օրվա երկրորդ կեսը լի էր պարգևատրումներով։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի շուրջ 70 աշխատակիցներ արժանացան գումարային պարգևների ու անվանական ժամացույցների։ Քաջրանի մշակույթի պալատում կայացած հանդիսավոր միջոցառմանը ներկա էին Հայաստանի Հանրապետության կառավարության ուժային կառույցների, մարզային ու քաղաքային իշխանությունների ներկայացուցիչներ։ Թեմայի մասին առավել մանրամասն տեսանյութում։ Հանքագործի ու մետալուրգի օրվա արդիվ կազմակերպած բացօթյա միջոցառումներից հետո ներկաները տեղափոխվեցին Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի մշակույթի պալատ։ Մասնագիտական տոնի երկրորդ մասը լի էր շնորհավորանքներով ու պարգևատրումներով։ Հանդիսավոր միջոցառմանը ներկա էին Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարը, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալը, ազգային ժողովի պատգամավորներ, Հայաստանում Ռուսաստանի Դաշնության արտակարգ և լիազոր դեսպանը, Geopromining խմբի ներկայացուցիչներ, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի ղեկավարությունը, ուժային կառույցների պաշտոնյաներ, Սյունիքի մարզպետը, Կապանի ու Քաջարանի համայնքապետերը։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի գլխավոր տնօրեն Ռոման Խուդոլին դիմելով ներկաներին նախ շնորհավորեց հսկաձեռնարկության տոնի արդիվ, ընդգծելով, որ 70 տարին ցանկացած ընկերության համար պատկառելի տարիք է։ Մենք հպարտանում ենք, որ այս տարիների ընթացքում ձեռնարկությունը Հայաստանի, մասնավորապես Սյունիքի տնտեսության կարևոր մասն է, այն հենարան է Հայաստանի արդյունաբերության հպարտությունը։ Շնորհակալ եմ կոմբինատի պրոֆեսիոնալ մասնագետներով համալրված միասնական կոլեկտիվին, որ անկախ նրանից, թե մարդը ինչքան է այստեղ աշխատել, իրեն համարում է կարևոր գործի մասնիկ։ Խոսելով կոմբինատի ձեռքբերումների մասին, Ռոման Խուդոլին ըստ արեթվերի ընդգծեց ղեկավարների անունները, որոնց շնորհիվ ձեռնարկությունը մեծ ձեռքբերումներ է ունեցել, իսկ 2007-ից 14 թվականները համարեց արտադրական հեղաշրջման ժամանակաշրջան։ Բոլոր տեխնոլոգիական սարքավորումները նորացվեցին, որոնք թույլ տվեցին հասնել արդյունահանման ու վերամշակման ավելի բարձր ծավալների։ 9 միլիոն տոննա վերամշակումից մինչև 20 միլիոն տոննա։ Միայն նախորդ տարի ավելի քան 140 միլիարդ դրամ է վճարվել Հայաստանի Հանրապետության պետբյուջե, իսկ ավելի քան 5 միլիարդ դրամ ներդրվել է սոցիալական ու ենթակառուցվածքների ծրագրերում, որոնք ուղված են համայնքի զարգացմանը։ Մենք կորպորատիվ սոցիալական պատասխանատվությունը մի նոր մակարդակի բարձրացրինք մարզպետարանի ու համայնքների միջև համագործակցության հուշագրեր ստորագրվեցին։ Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը, ընդգծելով կոմբինատի կարևորությունը աշխարհի մակարդակով, նշեց, որ վերջերս Չինաստան կատարած այցի ժամանակ տեղեկացել է, որ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը Չինաստանի երրորդ մատակարարն է հանդիսանում։ Հայաստանը եւ Հայաստանի կառավարությունը, գիտեք, վերջին 5 տարիներին առավել եւս մեծ ջանքեր է գործադրում, որպեսզի Հայաստանը դառնա ներդրումների համար գրավիչ երկիր, եւ մենք տեսնում ենք արդեն արդյունքներ։ Անցած տարի Հայաստանը ուղիղ օտարերկրյա ներդրումների առումով առաջին անգամ հատեց 1 միլիարդ դոլարի սահմանաչափը, եւ դա ռեկորդային է, եւ դա ցույց է տալիս, որ այն ջանքերը, որոնք նախորդ 5 տարիներին ներդրվել են Հայաստանի ներդրումային միջավայրը բարելավելու համար, արդեն տալիս են իրենց պտուղները։ Ընդհանուր ներդրումների առումով անցած տարի մենք ունեցել ենք 4.2 միլիարդ դոլարի ներդրումներ, որը կազմում է մեր համախառն ներքին արդյունքի մոտ 22%-ը։ ԶՊՄԿ-ն, այսինքն, այս պահին վարում է բավականին պատասխանատու կազմակերպության վարկագիծ ունի, և այն սոցիալական ծրագրերը, որոնք իրականացվում են համայնքում և ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում, ուղված են մեղմելու բնապահպանական ռիսկերը, սոցիալական ռիսկերը։ Խոնարհումս հանքարդյունաբերական հսկա գործարանի ստեղծման և կայացման ակունքներում կանգնած այն իրախտավորների շատակի արջև, ովքեր այն որպես մեծ ժառանգություն փոխանցել են մեզ և մեր սերունդներին։
Սյունիքի մարզը չենք կարող պատկերացնել առանց Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի, այսպես սկսեց խոսքը Ռոբերտ Ղուկասյանը։ Պարոն Խուդոլիի հետ մենք բազմից ենք քննարկել համատեղ մշակել ռազմավարություն, ինչպես անել, որ մարզի կյանքում հենց կոմբինատի աջակցությամբ կարողանանք զարգացնել նաև այլ ոլորտներ։ Սյունիքի մարզպետը շնորհակալագիր ու անվանական ժամացույց հանձնեց Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի տրանսպորտային դեպարտամենտի հատուկ ծրագրերի բաժնի մեքենավար Իգոր Նեստերենկոին մարզի ճանապարհաշինարարության գործում նվիրված աշխատանքի համար։ Ես վստահ եմ, որ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում կան նույնպես շատ այսպիսի հայրենասեր մարդիկ, բայց այսօր մեր Իգորի օրն է, որովհետև ինքը շատ մեծ աշխատանք է իրականացրել, որի համար շնորհակալություն եմ հայտնում։ Եվ խրախուսումներն ու նվերները սրանով չեն ավարտվում։ Կոմբինատի գլխավոր տնօրենը Հոբելյանի արթիվ համագործակցության եւ ամուր բարեկամության համար 70 թվի դրոշմով խորհրդանշական մեդալով պարգևատրեց Սյունիքի մարզպետին, Կապանի ու Քաջարանի համայնքապետերին։ Հետ մահու պարգևատրվեց նաեւ կոմբինատի երկարամյա ղեկավար Մաքսիմ Հակոբյանը։ Ձեռնարկության արհեստակցական կազմակերպության նախագահը Հայաստանի հանքագործների, լեռնագործների ու ոսկերիչների միության անունից ոսկե մեդալներ հանձնեց կոմբինատի ղեկավարներին. Ռոման Խուդոլիին, Վարդան Ջահանյանին, Անդրեյ Սինյակովին և Արտուր Նիկողոսյանին։ Իսկ դահլիճի առաջին շարքերում նստած էին ձեռնարկության տարբեր արտադրամասերի ու բաժիների 70 աշխատակիցներ, նրանք էին օրվա հերոսները, որոնց լավ աշխատանքի համար ղեկավարությունը պարգևատրեց 1,000,000 դրամով։ Պարգևատրումներից հետո հյուրերը այցելեցին նաև բացօթյա գաստրո էքսպո տոնավաճառ, որտեղ ցուցադրվել էին տեղական արտադրանքի նմուշներ, որը եզրափակվեց մայրաքաղաքից հրավիրված հայ երգիչների համերգով։ Կոմբինատի 70-ամյակի նվիրված միջոցառումներից հետո Սյունիքի մարզպետ Ռոբերտ Ղուկասյանն ու Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի գլխավոր տնօրենի առաջին տեղակալ Վարդան Ջահանյանը ճապազրույցի ընթացքում պատասխանեցին լրագրողներին հուզող հարցերին։ Դրանք վերաբերում էին Սյունիքի մարզի անվտանգային խնդիրներին, ինչպես նաև վերջերս ադրբեջանական հասարակական կազմակերպությունների բարձրացած բնապահպանական հարցերին։ Սյունիքի մարզպետը նշեց, որ պետք չէ ադրբեջանի նամակներին արձագանք տալ։ Ինձ իրականում չի հետաքրքրում, թե ինչ են ադրբեջանական ՀԿ-ները անում, եւ ես բնականաբար շատ կցանկանայի, որ ինքը մեր երկրում այդքան տարածում չունենա այնտեղի ՀԿ-ների ընդհանրապես որևէ նախաձեռնություն։ Ես դա չեմ խրախուսում։ Զանգեզուրի միջանց ընդհանրապես այդ արտահայտությունը ոչ բանակցություններում կա, ոչ փաստաթղթում կա, եւ դուք ինքներդ եք ասում, որ պաշտոնական Երևանը երկում բացառում է, նույն ձևով բացառում եմ ես, եւ կարծում եմ, վստահ եմ, որ Սյունիքի ողջ բնակցությունը միանշանակ է Զանգեզուրի միջազգ չի լինելու, և դրա մասին խոսելը ուղղակի անիմաստ է, որովհետև այս խոսույթը զարգացնելը նաև մեր կողմից չպիտի խրախուսվի։ Լրագրողները հետաքրքրվեցին նաև Հայաստանում պղնձի վերամշակման ծրագրերով։ Մարզպետը նշեց, որ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատն ու մարզպետանը մշակել են ռազմավարություն։ Միասնական ջանքերով ես նաև իմ խոսքում ասեցի, մենք պլանենք մշակում, ինչի արդյունքում պետք է այնպես անել, որ կախվածությունը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատից թուլանա, և այլ ոլորտների զարգացումը դա կլինի այն գործիքը, որի միջոցով մենք կհասնենք այդ նպատակին։ Կոմբինատի գլխավոր տնօրենի առաջին տեղակալ Վարդան Ջահանյանը, խոսելով չինական համագործակցության մասին, նշեց, որ մոլիբդենի պաշարներով ու արտադրությամբ Հայաստանը աշխարհում խոշորագույններից է։ Հանքարդնաբերության ոլորտը անցած տարի շատ ծանր իրավիճակում էր հայտնվել, և դա այդ ծանր իրավիճակը ինչ-որպես շահանակական է, կապված դրամի կուրսի ամրապատման հետ։ Ինչպես բոլոր արտանոր ճյուղերը, Հայաստանի հանքարդնաբերությունը դրամի կուրսի աճի հետ կապված ունի զգալի ինքնարժեքի աճ, քանի որ ծախսային մասի մոտ 50%-ը դրամով է արտահայտված։ Դա աշխատավարձներն են, նույն հարկերն են, էլեկտրոէներգիանը, և դրա հետ կապված ծախսային մասը աճելը, որը բերել է շահույթի նվազման։ Բնականաբար դա ունի իր արտացոլումը վճարված և հաշվարկված հարկերի վրա։
Եվ մենք միության անունից մի քանի անգամ դիմել ենք կառավարություն, հանդիպումներ ենք ունեցել այս հարցով, որ դրամի կուրսի ամրապնդումը ունի շատ մեծ բացասական ազդեցություն ոլորտի վրա։ Եվ քանի որ մենք համարում ենք, որ ոլորտը դա մեր տնտեսության ողնաշարն է, այս բացասական ազդեցությունը կարա նաև երկարաժամկետ հետևանքներ թողի այստեղ տնտեսության վրա։ Կառավարությունը մեր նամակները ստացել է, քննարկումներ կազմակերպել է, հուսով ենք, որ ինչ-որ առաջխաղացում այդ ոլորտում կունենանք, այսինքն ինչ-որ միջոցառումներ, որի հետևանքով դրամի կուրսի ամրապնդումը իր բացասական ազդեցությունը այդքան մեծ չի լինի, ինչքան հիմա է։ Վարդան Ջահանյանը վերջում հավելեց, որ օրերս մայրաքաղաքում մամուլո ասուլիս կհրավիրեն, որտեղ էլ պատրաստ են պատասխանել հանքարդյունաբերության ոլորտին առնչվող բոլոր հարցերին։ Հուլիսի 14-ին Կապանում հնչեց միջազգային երաժշտական փառատոնի վերջին նոտան։ 10 օր շարունակ արվեստասեր հասարակությունն ունկնդրեց բարձրակարգ երաժշտություն, տարբեր աշխատարաններում շնորհալի աշակերտներն ու ուսանողները ստացան նոր գիտելիքներ, ձեռք բերեցին հմտություններ։ Աշխարհահռչակ արվեստագետներն էլ Կապանից հեռացան տպավորված հանդիսատեսի ջերմ ընդունելությունից։ Եվ այսպես 10 օր շարունակ Կապանցի հանդիսատեսը մշակութային Երուսեռի մեջ էր։ Միջազգային երաժշտական փառատոնը քաղաքի պատմության մեջ այլևս իր մնայուն տեղն ունի։ Այսօր ավարտվում է առաջին Կապանի ինտերնացիոնալ փառատոնը։ Ինչու առաջին, որովհետև երկրորդ կլինելու է։ Եզրափակիչ համերգը մեկնարկեց վարպետաց դասերի ընթացքում աչքի ընկած Կապանցի սաներին դրամական պարգևների և միանվագ կրթաթոշակների հանձնումով։ Բարձրակարգ դասական երաժշտություն, լեփլեցուն դահլիճներ, միջազգային ճանաչում ունեցողների վարպետաց դասեր, աշխարհահռչակ արվեստագետներին հարցեր ուղղելու հնարավորություն։ Արվեստասերների համար իսկապես երազանքի նմանվող միջավայր էր ստեղծվել։ Մեզ համար կարելի է ասել, սա այս փառատոնը դաս եղավ առաջին հերթին, որ մենք պետք է ձգտենք առավելագույնին, բարձրագույն դասական երաժշտությանը, մեր երեխեքին հասնենք այդ մակարդակին, որին մենք ականատես և ունկնդրման եղանք։ Կապանցին արվեստասեր է, Կապանցին գիտի ծափահարել, Կապանցին կարողանում է գնահատել ելույթ ունեցողին, և այո, սպասում էր կարոտով, և ինչ խոսք որ ծարավ էր այս ամենին։ Մշակութային տոնի մասնակից արվեստագետները նշում են, հատկապես տպավորված են Կապանցի հանդիսատեսի վերաբերմունքից և ջերմ ընդունելությունից։ Ոգեշնչված են Ղապանով, այսինքն մեր սյունյաց մայրաքաղաքով, մեր քաջերի ոստանով, որ երևի ավելի հաճախ պիտի գանք, որ հասկանանք, որ ինչ գեղեցիկ, ինչ արվեստասեր հասարակություն ունենք մենք այստեղ, որի համար շատ ուրախ ենք։ Այսպեսի միջոցառումները շատ կարևոր են, որտեղ երկրի պարտքը և պարտականությունն է սնել իր ժողովրդին արվեստով, գաղափարախոսությունով և բարի մտքերով։ Նշանավոր երաժիշտ Նորար Քարտաշյանի խոսքով ամենակարևորն այն էր, որ վարպետաց դասերի շնորհիվ Կապանցի մանուկներից շատերը համոզվեցին, մասնագիտության ընտրության հարցում չեն սխալվել։ Նաև ուզում եմ նշել, որ կարևոր բաներից մեկը նաև, որ մարզերի երեխաները և Երևանի երեխաները շփվում են, այսինքն գնում է մի հատ process, որ իրենք հասկանում են, որ իրենք հերոյ են ապրում, ճիշտ է, բայց իրենք էլ կարող են լավ երաժշտություն ուղղել, որակով երաժշտություն ուղղել և այլն։ Կցանկանայի մեր երաժշտական դպրոցներում այնքան աշակերտներ ունենանք, որ կարողանայինք մենք այդ քաղ անենք աշակերտների մեջ և լավագույններին իրենց օրինակով հաջորդ տարվա փառատոնին մեր աշակերտներն էլ իրենց ուրույն տեղը ունենան փառատոնի։ Ծանր ու դժվարին աշխատանք էր, բայց փոքր ներուժով, սուղ բյուջեով կարողացանք ունկնդրին մասնակիցը դարձնել միջազգային լավագույն փառատոներից մեկին, խոստովանում է միջոցառման նախաձեռնող Սևակ Ավանեսյանը։ Սա իմ կարծիքով այն երազներ, որ կատարվեց, ու սա բոլորիս երազներ, բոլորն էին մեզ սպասում Կապանում,
legendele în aici dalici masin, capanții handisatesi masin, capani masin, vor menc mici lăsele închis. Menc ca rogațang, închineres aprel, e șaciutov, am bocce așharine, e video nerimiciotov, ca rogănang țuistang te vo ince haiastană, ince siunică, e vince capana. E oveng menc. Martcan jupită, e bolori, nerdrumă, e paratonin, da, e amenat pavorice. Înșeam acum, mi bani ce știi, gamă. Հանդիսատեսի համար դժվար էր 3-ից 4 ժամ դասական համերգի ունկնդիրը լինել, բայց նա դա արեց, զարմանքով նկատում է Սևակը։ Իրական և միևնույն ժամանակ անիրական թվացող փառատոնն առաջին հերթին կայացավ հենց նրանց ժպիտի շնորհիվ։ Մենք սովոր չենք սենց մեծ ծրագրեր նվագել 3-ից 4 ժամ, մենք նվագում ենք 2 ժամ, 40 րոպե, նվագում ենք 3 ժամ, հետո գիշեր մինչև 3-ը մնում բեմի վրա անում փորձ, որը որ աշխարհում ոչ մի տեղ չի արվում, ոչ մի գումարով, որովհետև երաժիշտերը շատ հարգված են, չի կարելի երաժշտին տանջել 40 րոպեից ավել փորձ կամ համերգը արգելված է, իսկ մենք համերգը 4 ժամանոց համերգից հետո գալիս էինք արագ հաց ու պանիր ուտում և մինչև գիշեր 3-ը փորձում և դրանից հետո երաժիշտների ժպիտը։ Տասնորյակը եզրափակվեց Վարդան Հովսեփյան ջազ տրիոյի կատարումներով, նրանց միացան նաև Սևակ Ավանեսյանը, Նորայր Քարտաշյանը, ճանաչված երգիչ Արտո Թունջբոյաջյանը։ Արվեստասեր կապանցին մեկ շնչով վայելեց բարձրակարգ կատարողականությամբ հնչած երաժշտությունը, ստանալով հոգևոր բավականություն։ Հիշեցնենք, որ միջազգային տոնն իրականություն է դարձել Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի հայկական բարեգործական ընդհանուր միության Կապանի համայնքապետարանի աջակցությամբ։ Միջազգային լրահոսից Ղրիմի կամրջի պայթեցումը նահաբեկչական գործողություն է իրականացված Ուկրաինայի հատուկ ծառայությունների կողմից, հայտարարել է Ռուսաստանի հակահաբեկչական ազգային կոմիտեն։ Կառույցի ներկայացուցիչների պնդմամբ կամուրջը պայթեցվել է երկու ծովային անօթաչու թռչող սարքերի միջոցով։ Հակահաբեկչական կոմիտեն նաև հաստատել է, որ գիշերը որոտացած երկու պայթյունների հետևանքով վնասվել է Ղրիմի կամրջի ավտոմեքենաների համար նախատեսված հատվածը։ Միջազգային միջնորությունները համարոտ է Սաշարով։ Բաքուն Ուկրաինային 7 միլիոն 600 000 ամերիկյան դոլարի մարդասիրական օգնություն կտրամադրի։ Ադրբեջանի նախագահի Պաուստային ֆոնդից երկրի էներգետիկայի նախարարությանը հատկացվող այս գումարը ծախսվելու է Ուկրաինայի համար էլեկտրական սարքավորումներ ձեռք բերելու և դրանք այդ երկիր առաքելու համար։ Ռուսաստանն ու Իրանը մտադիր են էլեկտրաէներգիայի փոխանակում իրականացնել Ադրբեջանի, Հայաստանի և Վրաստանի տարածքներով։ Ռուսաստանը պաշտոնապես տեղեկացրել է Թուրքիային, Ուկրաինային և ՄԱԿ-ի քարտուղարությանը հացահատիկային գործարքին վերաբերող առարկությունների մասին։ Մոսկվայի մի շարք պահանջների կատարման դեպքում այս պահին դադարեցված հացահատիկային գործարքը կարող է կրկին կյանքի կոչվել։ Եվրամիությունը չի թաքցնում, որ մտադիր չէ քայլեր ձեռնարկել Թուրքիայի անդամակցությունն արագացնելու համար։ Թեև Թուրքիան շարունակում է հայտարարել, որ Եվրամիությանն անդամակցությունը ռազմավարական նպատակ է, այդ գործընթացը և դրա շուրջ անցկացվող բանակցությունները երկար տարիներ կանգ են առել։ Այս մասին գրում է թուրքական Հուրիեթը։ Չինացի օդերևութաբանները ամառվա համար Սինցզյան ույղուր ինքնավար մարզում օդի ռեկորդային բարձր ջերմաստիճան են գրանցել՝ 52 աստիճան։ Մարզական լրահոսից Ուրարտուի եւ Հայաստանի հավաքականի կիսապաշտպան Ուգոչուկ ու Իվուն հեռացավ թիմից, ակումբը համաձայնեցրել է Իվուի տեղափոխությունը Ռուսաստանի պրեմիեր լիգան ներկայացնող Կազանի Ռուբին։ 23-ամյա ֆուտբոլիստը Ուրարտուում էր 2020 թվականի օգոստոսից։ Թիմի կազմում մասնակցել է 97 պաշտոնական հանդիպման եւ խփել 8 գոլ, իսկ 2022-23 մրցաշրջանում դարձել Հայաստանի չեմպիոն ու գավաթակիր։ Մարզական միջնորությունները հաջորդիվ Մալթայի Տակալի մարզադաշտում կայացել է UEFA-ի մինչև 19 տարեկաների Եվրոպայի առաջնության եզրափակիչը, որում Իտալիայի հավաքականը նվազագույն հաշվով հաղթանակ է տարել Պորտուգալիայի նկատմամբ։ Մեքսիկան նվազագույն հաշվով հաղթել է Պանամային և 12-րդ անգամ նվաճել Կոնկակաֆի ոսկե գավաթը։ Մեծ աղավարտի տարվա 3-րդ մրցաշարի Ուիմբլդոնի տղամարդկանց մենախաղի եզրափակիչում աշխարհի առաջին ռակետ Կարլոս Ալկարասը 5 սեթում հաղթեց սերբ Նովակ Ջոկովիչին ու կարիերայում 2-րդ անգամ նվաճեց մեծ աղավարտի տիտղոս։ Արարատ Արմենիա ակումբին է միացել բրազիլացի 23-ամյա պաշտպան Լեոնարդո դա Սիլվան։
Ցանոթացեք նաև եղանակի կանխատեսումներին։ Հուլիսի 18-ի կեսօրից հետո առանձին շրջաններում սպասվում է անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում նաև կարկուտ։ Օդի ջերմաստիճանը հուլիսի 16-ից 20-ի ցերեկն, աստիճանաբար կբարձրանա 14-ից 16 աստիճանով։ Լուրեր լրատվականների եթերում ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, միշտ նոր հանդիպում։